Ողջույն։ Ես Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի հաշվապահական հաշվառում և աուդիտ ֆակուլտետի հաշվապահական հաշվառում մասնագիտության մագիստրատուրայի երկրորդ կուրսի ուսանողուհի Լուսինե Միասարյանն եմ։ Ձեզ եմ ներկայացնում հաշվապահական փորձաքննության և աուդիտի տարբերությունը թեմայով տեսադասը։ Նախ հասկանանք հաշվապահական փորձաքննության և աուդիտի էությունը։ Հաշվապահական հաշվառման և հաշվետվությունների մեջ կողոպուտների, փաստերի խեղաթյուրումների, հարկային իրավախախտումների դեպքում պարտադիր առկա է տեղեկատվություն օրինախախտումների փաստերի վերաբերյալ, որոնք հնարավոր է հայտնաբերել կազմակերպության հաշվապահության և տնտեսական գործունեության մանրակրկիտ հետազոտման գործընթացում։ Այդ փաստերի բացահայտումը հնարավոր է միայն հաշվապահական փորձաքննություն նշանակելու և անցկացնելու դեպքում։ Հաշվապահական փորձաքննության ժամանակ լուծվող խնդիրներն են. հետազոտվում և վերլուծվում են պաշարների, դրամական միջոցների և այլ ակտիվների ավելցուկի կամ պակասորդի փաստացի տվյալները և նյութական վնասի չափը։ Ստուգվում է պաշարների, դրամական միջոցների և այլ ակտիվների շարժի փաստաթղթային ձևակերպման ճշտությունը, դրանց պահպանման և հսկողության պայմանները, ինչպես նաև նյութական պատասխանատվության կազմակերպման դրվածքը։ Որոշվում է հաշվապահական փաստաթղթերում արտացոլված տնտեսական գործառնությունների համապատասխանությունը օրենսդրության և հաշվապահական դրվածքին և փաստաթղթային տեղեկատվության երկհամատեղելիությունը մեղադրվողի և վկաների տրված ցուցմունքների հետ։ Հետազոտվում է պաշարների դրամական միջոցների և այլ ակտիվների մուտքագրման և ելքագրման փաստաթղթային հիմնավորվածությունը և բացահայտվում են հաշվապահական հաշվառման կազմակերպման և հաշվետվությունների կազմման մեջ այն բացթողումները, որոնք հիմք են հանդիսացել տնտեսավորող սուբյեկտին նյութական վնաս պատճառելու համար։ Հաշվապահական փորձաքննության գլխավոր նպատակը հաշվապահական հաշվառման կազմակերպման և հաշվետվությունների կազմման ճշտության բացահայտումն ու կազմակերպության ֆինանսատնտեսական գործունեության փաստերի հավաստիության ստուգումն է՝ դրված հարցերին հիմնավոր եզրակացություն տալու համար։ Այժմ հասկանանք աուդիտի էությունը։ Աուդիտը կազմակերպության հաշվետվություններում ներկայացված տեղեկատվության ստուգումն է, որը սովորաբար իրականացվում է անկախ մարմնի կողմից։ Աուդիտը վերաբերվում է կազմակերպության հաշվապահական հաշիվների, հաշվետվությունների, փաստաթղթերի համակարգային և անկախ ուսումնասիրությանը, իրական և ճշգրիտ պատկերին, ֆինանսական հաշվետվությունների համապատասխանության աստիճանը պարզելու նպատակով։ Այժմ հասկանանք հաշվապահական փորձաքննության և աուդիտի տարբերությունները։ Նախ, վերահսկողությունը չի հանդիսանում դատավարական գործընթաց, այլ իրենից ներկայացնում է հսկողական գործողություն։ Այն գոյություն ունի անկախ քրեական կամ քաղաքացիական գործի առկայության կամ բացակայության։ Հաշվապահական փորձաքննության և աուդիտի միջև տարբերությունները հետևյալն են. նպատակայնությունը, տեղեկատվական բնույթը, կազմակերպչական բնույթը, իրավական բնույթը և փաստաթղթաարդյունքային բնույթը։ Ինչու՞մն է կայանում հաշվապահական փորձաքննության և աուդիտի նպատակայնության միջև եղած տարբերությունը։ Հաշվապահական փորձաքննությունը գոյություն չունի քրեական կամ քաղաքացիական գործից դուրս։ Նրա նպատակն է ստանալ նոր ապացույցներ ըստ կոնկրետ գործի՝ հիմնված հատուկ գիտելիքների վրա։ Փորձագետի կողմից հավաքագրված ապացույցները իրավապահ մարմինների մոտ կարծիք են ձևավորում կապված հարուցված գործի էության հետ, որն էլ հնարավորություն է տալիս վերջիններիս կոնկրետ անձանց նկատմամբ մեղադրանք ներկայացնելու կամ մեղադրանքն ապացուցելու համար, իսկ աուդիտի նպատակը կայանում է կազմակերպության ֆինանսական հաշվետվությունների արժանահավատության և հաշվապահական հաշվառման վարման դրվածքի օրենսդրությանը համապատասխանության վերաբերյալ կարծիքի արտահայտման մեջ։ Ինչու՞մն է կայանում հաշվապահական փորձաքննության և աուդիտի տեղեկատվական բնույթի միջև եղած տարբերությունը։ Հաշվապահական փորձաքննության ժամանակ փորձագետ հաշվապահը պատասխանում է քննիչի կամ դատարանի կողմից առաջադրված հարցերին։ Նրան կարող են տրված լինել հենց հարցեր, այլ ոչ թե հանձնարարություններ որոշել, հաշվարկել և այլն։ Փորձագետ հաշվապահն իրավունք ունի իրավապահ մարմինների կողմից իրեն առաջադրված հարցերի շրջանակներից դուրս գա, եթե նա գործի համար նշանակություն ունեցող փաստեր բացահայտի։ Փորձագիտական հետազոտման հիմնական սկզբունքը դա փորձագետի կողմից տեղեկատվության հստակեցումն ու ապացուցումն է։ Փորձագետ հաշվապահին տրամադրված նյութերի ծավալը որոշում է քննիչը կամ դատարանը։ Եթե փորձագետ հաշվապահը գա այն եզրահանգման, որ իրավապահ մարմինների կողմից իրեն տրամադրված նյութերը բավարար չեն եզրակացության պատրաստման համար,
ապա հետազոտություն կատարելու համար իրեն հետաքրքրող նյութը նա կարող է ստանալ միայն քննիչի միջոցով։ Քննիչը կարող է մերժել փորձագետ հաշվապահին իր կողմից պահանջվող նյութերի տրամադրման միջնորդությունը, դրա հետ մեկտեղ գրավոր նշելով մերժման պատճառը։ Իսկ աուդիտական ստուգումները կարող են ունենալ համալիր, ընտրովի կամ թեմատիկ բնույթ։ Համալիր աուդիտի ժամանակ հետազոտվում են կազմակերպության գործունեության բոլոր ոլորտները։ Ընտրովի աուդիտի ժամանակ հետազոտվում են կազմակերպության հաշվապահական հաշվառման դրվածքը բոլոր էական առումներով, իսկ թեմատիկ աուդիտի ժամանակ որոշվում է ստուգման համար թեման։ Ինչու՞մն է կայանում հաշվապահական փորձաքննության և աուդիտի կազմակերպչական բնույթի միջև եղած տարբերությունը։ Հաշվապահական փորձաքննությունը նշանակվում է դատախազի, դատավորի, հետաքննության մարմնի, քննիչի միջոցով, որպես կանոն, վերստուգման անցկացումից հետո, որի արդյունքում առաջացել են կոնֆլիկտային իրավիճակներ։ Հաշվապահական փորձաքննության անցկացման նախաձեռնող կարող է լինել օրինակ քաղաքացիական գործով կողմերից մեկը։ Այդ դեպքում տվյալ կողմը միջնորդություն է ներկայացնում դատարանին հաշվապահական փորձաքննության նշանակման համար։ Հաշվապահական փորձաքննություն դատարանը կամ քննիչը կարող է նշանակել իր նախաձեռնությամբ, եթե անհրաժեշտ է հետազոտություն իրականացնել հատուկ հաշվապահական գիտելիքների օգնությամբ։ Հաշվապահական փորձաքննության նշանակումը ձևակերպվում է համապատասխան որոշմամբ։ Աուդիտը ունի և նախաձեռնողական, և պարտադիր բնույթ։ Ստուգումն իրականացվում է կազմակերպության ղեկավարության նախաձեռնությամբ և ձևակերպվում է աուդիտի իրականացման համար համապատասխան պայմանագրով։ Ինչու՞մն է կայանում հաշվապահական փորձաքննության և աուդիտի իրավական բնույթի միջև տարբերությունը։ Հաշվապահական փորձաքննությունը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով և այլ նորմատիվաիրավական ակտերով։ Աուդիտորական գործունեությունը իրականացվում է աուդիտորական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, աուդիտորական միջազգային ստանդարտներով, ներքին աուդիտորական ստանդարտներին համապատասխան։ Եվ վերջինը, ինչու՞մ է կայանում հաշվապահական փորձաքննության և աուդիտի փաստաթղթա-արդյունքային բնույթի միջև եղած տարբերությունը։ Հաշվապահական փորձաքննության արդյունքները ներկայացվում են փորձագետ հաշվապահի կողմից տրված եզրակացության մեջ։ Կատարված հետազոտությունների հիման վրա փորձագետը իր անունից կամ փորձագետների խումբը տալիս է գրավոր եզրակացություն՝ համապատասխան ստորագրությամբ։ Փորձագետի կամ փորձագիտական խմբի կողմից տրված ստորագրությունը հաստատվում է պետական դատափորձագիտական հիմնարկի կնիքով։ Իսկ աուդիտորական ստուգումների ավարտին աուդիտորի կողմից կազմվում է աուդիտորական եզրակացություն։ Աուդիտորի կողմից արված եզրահանգումներ ներկայացվում են աուդիտորական հաշվետվության մեջ։ Այժմ ասվածը ավելի հիմնավոր պատկերացնելու համար ուսումնասիրենք մեկ օրինակ։ Ենթադրենք քննիչը փորձագետին հանձնարարում է ստուգել պահեստում առկա պաշարների շարժը։ Ստուգումը կարող ենք իրականացնել ամսական և օրական կտրվածքով։ Ամսական կտրվածքով ստուգման ժամանակ ոչ մի խախտում չի հայտնաբերվել, քանի որ պահպանվել է պաշարների շարժի հաշվեկշիռը, այսինքն՝ սկզբնական մնացորդ, գումարած մուտք, հանած ելք հավասար է վերջնական մնացորդի։ Իսկ օրական կտրվածքով կատարվող ստուգումների ժամանակ հայտնաբերվել են խախտումներ։ Իսկ այդ խախտումները ուսումնասիրելու համար կարող ենք առաջնորդվել երկու հիպոթեզով։ Առաջինը՝ կազմակերպվել է անփույթ հաշվապահական հաշվառում և կազմվել սխալ փաստաթղթաշրջանառություն։ Եվ երկրորդը՝ օրական կտրվածքով պահեստապետը առանց որևէ փաստաթղթավորման ապրանք է դուրս հանել և իրեն հարմար գնով վաճառել, իսկ պակասորդը լրացնելու համար նորից իրեն հարմար գնով ապրանք է գնել և համալրել պահեստային պաշարները։ Այժմ տանք փորձագետի և աուդիտորի եզրակացությունները։ Փորձագետի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել պաշարների յուրացման հնարավորության, որն էլ իր հերթին պահանջում է լրացուցիչ հետաքննություն համապատասխան մասնագետի կողմից։ Իսկ աուդիտի եզրակացությունը իրենից ներկայացնում է հետևյալը. պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել հաշվետվություններում դրանց մնացորդի անհամապատասխանատվությանը, որն էլ հետագայում կհանգեցնի դրանց անհրաժեշտության և միևնույն ժամանակ բացակայության խնդրի առջև։ Այսքանը, շնորհակալություն։
Այժմ ներկայացնենք փորձագետի և աուդիտորի կողմից տրված եզրակացությունները։ Փորձագետի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել պաշարների յուրացման հնարավորության, որն էլ իր հերթին պահանջում է լրացուցիչ հետաքննություն համապատասխան մասնագետի կողմից։ Իսկ աուդիտորի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել հաշվետվություններում դրանց մնացորդի անհամապատասխանությանը, որն էլ հետագայում կհանգեցնի դրանց անհրաժեշտության և միևնույն ժամանակ բացակայության խնդրի առջև։ Շնորհակալություն, այսքանը։ Այժմ ներկայացնենք փորձագետի և աուդիտորի կողմից տրված եզրակացությունները։ Փորձագետի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել պաշարների յուրացման հնարավորության, որն էլ իր հերթին պահանջում է լրացուցիչ հետաքննություն համապատասխան մասնագետի կողմից։ Իսկ աուդիտորի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել հաշվետվություններում դրանց մնացորդի անհամապատասխանությանը, որն էլ հետագայում կհանգեցնի դրանց անհրաժեշտության և միևնույն ժամանակ բացակայության խնդրի առջև։ Շնորհակալություն, այսքանը։ Այժմ ներկայացնենք փորձագետի և աուդիտորի կողմից տրված եզրակացությունները։ Փորձագետի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել պաշարների յուրացման հնարավորության, որն էլ իր հերթին պահանջում է լրացուցիչ հետաքննություն համապատասխան մասնագետի կողմից։ Իսկ աուդիտորի կարծիքով պահեստապետի կողմից օրական պաշարների շարժի խախտումը կարող է հանգեցնել հաշվետվություններում դրանց մնացորդի անհամապատասխանությանը, որն էլ հետագայում կհանգեցնի դրանց անհրաժեշտության և միևնույն ժամանակ բացակայության խնդրի առջև։ Շնորհակալություն, այսքանը։